Ես էլի եկա, ուրեմն ինչն է ավելի շատ ուրախացնում ինձ, մեզ, վերջերս երևի թե բոլորիս, unboxing-ները, չէ՞, հեսա կասեմ ինչի մասն է խոսքը։ Այսպես բակում դրսում գործ էի անում, ինչպես միշտ ասում եմ, վերջերս դուք ինձ անդադ այս տնային հագուստով, տնային վիճակով եք տեսնում, որը որ շատ եմ սիրում, իրականում, տեսեք ինչ հավ է, սենց։ Այնտեղ տաղավարները, ինչպես ասում ենք, բիսեդկա բան սարքում էի, սաղ սիրուն, ու ինչ թողեցի, վազեցի տուն։ Ինչի համար, քանի որ մեր պատվերները հերթական եկան, այս անգամ սենց մի հատ մեծ տոպրակով unboxing։ Չդիմացա, ոչ փոխվել են, ոչ էլ սենց։ Լավ էլի, տնավարի, ոչինչ, գործ էինք անում բակում։ Ասենք unboxing-ին չդիմացա, տեսեք, պատվերներն եկել է, ուշքներս գնացել է, հերթով, ճիշտ ասած չենք դիմացել, բացել ենք մի քանի բան նայել ենք, բայց հիմա հերթով ցույց տանք, տեսեք ինչ հետաքրքիր է։ Այստեղ էլ ինչ անում Կարինկան, էլի գրում, ջնջում, չգիտեմ, ինձ էլ ա ուզում հետը աշխատացնի, ինչի մասն ա խոսքը, եթե մի քիչ ուշ կիմանաք։ Տեղից զբաղված եմ չեմ հասցնում, բայց Կարինկան իմ գլխին սարքում ա, լավ իմաստով։ Իսկ եթե ինչա, անակնկալ ա, սյուրպրիզ ա լինելու, մի քիչ համբերեք, կտեսնեք ինչի մասն ա խոսքը։ Մեկը հիմա գցելու եմ, տարբերություն չկա։ Կարինկան, դուք չեք պատկերացնի ինձ ոնց ա տանջում, ժողովուրդ ջան։ Լավ, բերեք, էսի վերջացնենք unboxing-ը։ Ուզում ես գաղտնիքը շուտ բացես։ Իմ ոլորտի, ես իմ մասով։ Ինչի մասն ա խոսքը շատերը երևի թե հասկացաք, կպատկերացնեք, բայց իմ ոլորտը էլի, այդ մասի մեջ, իմ բաժինը, լավ, երևի թողեմ վերջում։ Անցնենք unboxing-ին։ Ուրեմն արդեն բացել ենք, խառնել ենք իրար, այսպես տոպրակով։ Տեսեք, սենց մեծ, մի հատ ստեղ, մի հատ էլ դուրս կա, այս այդ էլ եմ բերելու։ Էնի ինչա, ասել էի, չէ, սվարկի ապարատ։ Ո՞վ ա տեսել։ Կինը, աղջիկը, հա, ասել զիզի-բիզի բաներ էլ ա սիրուն-սիրուն գալիս, բայց մեծամասամբ նայում են այդ ժողովուրդը։ Էս մեր առաքիչները զարմացած նայում են։ Այնտեղ Onyx-ն ա, այնտեղ էլ մեկը որն ա։ Գլոբինգն ա, այն մի հատ էլ կա, Tex-ը, հա։ Այս մարդիկ զարմանում են։ Անընդհատ ինչ-որ ոչ կանացի ապրանքներ, ինչ-որ բաներ են բերում, դե միևնույն է, այնտեղ ես որ վերցնում, ճիշտ է, իրանք չեն բացում դրան, ես եմ ուրախ զվարթ ասում, զարմանում են, դեմքից են նայում, ինչ սվարկի ապարատ, ինչ դռեր, ծակեր կտրելու գործիք, չգիտեմ, պալատկեիք։ Այսպես, եկեք unboxing անենք, որտեղից սկսենք, այնքան լավ, էս մեծը թողնենք հետո։ Ինչեր են գալիս, ինչեր ենք ստացել, բացել ենք, դե հիմա մեր ուշք ու միտքը, իմ ուշք ու միտքը արդեն գարուն, գարնան դիմաց, մեր այգին, բակը, մեր նախանձելի չոլերը, այ մեռը մեր չոլերի ջան, վերջը, գեղեցիկ այդ հանգստի գոտին, ամառանոցային այդ տարածքը ամեն գարուն սիրուն նորից վերանորոգում, սիրունացնում, ավելի ենք ավելացնում, ինչեր ենք անում, արդեն դրա դետալներն են պատվիրում, նորից նոր լույսեր, արևային հրաշքներ, դիզայն, թիթիզություն, որ սենց անգամ մեքենաներն ասում են, հեռվից դանդաղ գալիս են, էլի էս ի՞նչ ա, տուն ա, օբյեկտ ա, ինչ ա, սենց սիրուն լույսեր ամբողջ ծառերի վրա, էլի ենք ավելացնում։ Իսկ այստեղ եկել ա լույսերի հաջորդ քանակը, այսինքն հատիկավոր տարբերակով, այսպես ցույց տամ, տեսեք, ես չգիտեմ քանի հատ ա մեջը, հեսա ընդհանուր ցույց տամ կպատկերացնեք, այս լույսը երևի վերջացել ա, անջատել ենք։ Հիմա մի հատ նայեք ինչ հրաշք ա ինքը, ասես մոտիկից ցույց կտամ ձեզ, 12 հատ, ոնց որ, 12 հատ, այսպես, չգիտեմ, հասկացում ա թե չէ, այս տարբերակը մի հատ սենց անենք, միացնենք, էլի։ Սա իրա պոչիկն ա, այստեղ իրա գլխիկն ա, որ պետք է այսպես հագցնենք, բայց մեջից դեռ միացրած չի, սպասեք միացնեմ, տեսնենք ինչ կա ստեղ։ Մի րոպե, մի րոպե, փափուկա չսխմեմ ջարդեմ, այս մեկը չի բացվում։ Սպասեք, բացեմ նոր էլի մի վայրկյան։ Ահա, լավ, ասա, չէ՞ սենց առանց մոնտաժումների, առանց երաժշտության, սենց պարզ հասարակ վլոգ տարբերակ, հա։ Դու որտե՞ղ ես։ Երկրաշարժ եղավ ուրեմն, հա։ Իրար եկա։ Մենք զգացինք Մեր չոլերում երկրաշարժ։ Ժաշկ մի քանի բալանոց սենց։ Հա կարա լինի, ինչ արել որ։ Վերջը բացեցինք, նայեք։ Ինչ ենք անում այստեղ, այստեղ կնոպկա, ոնց ենք ասում, կնոպկա կա։ Այսպես ենք անում, ինքը արդեն արևից էներգիան հավաքել է, փակում ենք ու իրան տեղադրում ենք սենց։ Տեսեք ինչ հրաշք է։ Այսպես որ գետնի վրա դրսում բակում հողի մեջ դնում ենք, էս իրա պոչիկն է, ստեղից հանում ենք, սենց թարս ենք դնում ու մտցնում ենք հողի մեջ, ամբողջ ծառերի տակ ծաղկանոցի կողքերը, ու տեսեք ինչ սիրուն ա, եկեք լույսը անջատեմ, որ ավելի պարզ լինի, էլի։ Թե էլ լույսը խանգարում է երևի թե, մի հատ նայեք։ Ինքը ցերեկը արևից հավաքում է, գիշերը լուսավորում է ամբողջ բակը գեղեցիկ, հրաշք։ Ինչի վրա է ուրախանում Կարինեն, այսպես բաների, որպեսզի սենց մեր չոլերը սիրուն ասենք։ Հազիվ մի անտեր չոլում ապրում ենք սենց։ Չոլ, անապատի չոլերում ենք մենք գտնվում։ Գոնե ես այն պողոտա։ Երազանքների չոլ։ Ես լավ չեմ անջատում, թող մնա, վաղը կդնեք արևի կհավաքի, սիրուն է, պուպուշ է։ Ու շատ է, հիմա ուժեղացել եմ։ Էսի թազեն է, այն մյուսները արդեն նստել է, պետք է դուրսը թողենք, որ արևից հավաքի, հիմա նայ։ Չէ, չկա։ Այսօր դուրսը չի եղել, չի հավաքել։ Պետք է ցերեկը հավաքի, էս հին հավաքածն է։ Ու այս տարբերակից նայ, ինչքան շատ, 12 հատ։ Հրաշք է, չէ՞։ Կարևորը մեր բակն ու այգին է։ Unboxing-ի էս մի հատը, ու սրանք էլ ես այստեղ են։ Ասեցի, գնացինք առաջ, հաջորդը ինչ։ Էսի ստեղ, էսի անդրոցիկա գործ չունենք։ Հաջորդիվ ինչ ենք պատվիրել։ Էսի շատ լավ բան է խոհանոցի։ Վերջերս նկատել եք ուշքումիկներս խոհանոցն է, մեծամասամբ, նոր արդեն այն կողմերը շատ բան ենք անում։ Ուրեմն, Կարիկան ու Նարեկը այդ շատ լիտր, 5 լիտր թե ավել հեղուկներից միանգամից գնել են, ամանները լվանալու։ Այնտեղ որ ամանով ուղղակի մենք դնում ենք, կա սիրուն դիզայնի, որ պետք է ասես դնենք, բայց հարմար չի, մեկը դնում ես ընկնում, հա, ջղայն ասում է, կարճ ասած, տեսա որ մեր խոհանոցի գույներով, պատին փակցնելով, սենց այն կնոպկան սխմում ենք, տակից հեղուկ գալիս է, որ աման լվանա, սիրուն է, դիզայնով, ամեն ինչով, պատվիրել ենք, եկել է դրանից միանգամից սիրուն որ խոհանոցին այդ մի դետալը պակասում էր, սա տուփն է, չենք համբերել, բացել, կցրել ենք այնտեղ, եկեք գնամ նայ, եկեք։ Ահա, գնում ենք խոհանոց։ Այստեղ նայեք, տեսեք ինչ հրաշք կա։ Իմիջիայլոց մեր Սյուզին հիմա Գերմանիայից կտեսնի իր նվիրած նվերը փակցրել ենք պատին, կհիշեք, չէ՞, շատերդ տեսել էիք, որ մեր Սյուզին նվերները անդադ Գերմանիայից ուղարկում իմ հետևորդուհին, որի համար շատ շնորհակալ եմ, բայց շատ անհարմար եմ զգում, ինչքան ասում, ասում եմ, լավ, չի կարելի դες բաներ ասել, բայց ես դա չեմ թողնի մի օր, ես այդ տեղը կհանեմ, ինչպես ասում ենք։ Տեսեք ինչ հետաքրքիր է։ Սյուզի նվիրածն է, իր ամբողջ դետալներով, եւ էսի այդ պատվերն է, որ ես ասում, նոր ցույց տվեցի, սեղմում ենք, այստեղ, գուբկեն պահում ենք տակը, սեղմում ենք, հեղուկը գալիս է, լվանում ենք, էլ ոչ չդնենք այնտեղ, շուռ է գալիս, ջղայն ասում է, հետո տեղը թող ազատ լինի։ Այսպես սեղմում ենք, հեղուկը գալիս է։ Միանգամից ամրացրեցի մեր այս Սյուզի ուղարկած տախտակի վրա իր կոմպլեկտի հետ միասին, դե քիչ սիրուն անկյուն ա եղել։ Լավն է, չէ՞։ Հրաշք։ Տեսեք ինչ հարմարավետ է։ Հրաշք։ Իմ ուշքումիտն է, որ պետք է տանը լինի ույուտ դասավորվածություն, առավել ևս խոհանոցը, սննդի վայրը, մաքուր, կոկիկ, երբեք չի կարա մեր այս սնունդի կողքը լինի նասկի, չգիտեմ ինչ, ես իմ ինչ, ճմրթված թղթեր, սենց շորեր, մորեր, բան, սենց զիբլանոց, ես այդտեղից հաց չեմ ուտի։ Այստեղ պետք է լինի կոկիկ ակուրատնի վիճակ։ Ինչպես ես կարող եմ ցույց տալ մեր խոհանոցը ամբողջությամբ, մինչև պատկերացնում եք, մենք այս գազը փոխենք, պարզապես ինքը շատ լավ աշխատում է եւ դեռ տունը գազիֆիկացված չի, դրա համար դեռ գազը չենք քաշի, օբշի գիծ տանը, քաշենք, այս սա էլ հենի էլ չի լինի ու պետք է լինի ույուտ։ Կարինկան երևի թե նկատել է, այս մեր տարիների ընթացքում արդեն մեր հարսիկը մեզ հետ միասին տեսնում է, որ ես շատ կարևորում եմ, հաշվի եմ առնում տան դասավորվածությունը։ Լավ, ոչինչ այդ մի օրը չեմ հասցրել մի քիչ փոշին վերցնեմ, մի փոքր, բայց կարևորը ամենը իր տեղն է դրված, չի կարա խոհանոցում լինի ոչ խոհանոցային, չգիտեմ, զարնումար, զիբլանոց։ Այսպես կոկիկ պետք է լինի։ Իսկ եթե լինի նասկի, վրեն նկարված, օրինակ, Ահա, տեսանք, հաջորդ unboxing-ը հիմա անցնեմ։ Այս մեկից անցանք առաջ, ինչ ունենք այստեղ, եկեք մանր մունրը ցույց տանք, մինչև հասնենք մնացածին, հետո ինչ կա։ Այստեղ կա Կարինկայի մարտի 8-ի նվերը, որ լինի իր սրտով, ինչ ա ուզել, դեռ կարելի ասել մեր Կարենչոն իր տեղում ա գտնվում, փորիկը այսպես մեծ, Աստծո օրհնությունը, բայց Կարինկան ուզել այնպես բան, որ հիմա չէր կարա կրի, միևնույն ա, ոչինչ։ Չնայած որ ուզենա կարա հագնի, բայց երեխեն մեղք ա, ես չի կարա։ Այսինքն ինչի մասն ա խոսքը, շատ սիրուն, ինձ էլ շատ դուր եկավ, չէի պատկերացնի։ Ժողովուրդ, ինչ որակ որ նկարի մեջ էր, այդպես եկել է։ Ջինս է, կրեատիվ, այդ պատռվածքներով, միևնույն ա, գիտենք որ ջինսը մոդայից դուրս չի գալիս, չեմ էլ պատկերացնում երբևէ դուրս գա։ Ես որ փոքր երեխա էի, իմ մորաքույրները ջինս էին հագնում, ես նախանձով նայում էի, ու առեսպա ջինս մոդայից դուրս չի գալիս, առավել ևս այս ճղած, փրթած վիճակը սիրուն ա, շատ հետաքրքիր, ճաշակով բան ա ուզել Կարինկան, եւ ես պատվիրել եմ իրան մարտի 8-ի նվեր, որ իր սրտով լինի, չգիտեմ, թե ինչ ուրիշ պետք անել, հետո կարող է այդ օրը մի հատ էլ ուրիշ անակնկալ լինի, բայց Կարինկան չլսեց էլի դե։ Նայեք ինչ սիրուն ա, հագել ա իսկական իրա վրա է, միայն այս գոտկա տեղի մասը դե պարզ ա, մեռեմ Կարենչոյի ջանին, նենց։ Այն մեր այսօրվա ուսանողը ինչ ա ասում, ասում ա, ձեր քոքիսուր մայրիկի ոգևորվածությունը, որ տենում եմ, այդ էներգիան ուղիղ եթերի ժամանակ դաս են անում, ասում է ես ուղղակի զարմանում եմ, հետևում եմ ձեր կիսուր մայրիկին, հեսա ինչ էր անունը։ Սեդա։ Սեդա ջան, քո մասին ենք խոսում։ Է որ դու ասում ես, հա։ Սեդա Ստեփանյան։ Սեդա Ստեփանյան ջան, իմիջիայլոց Ստեփանակերտի, այ մի խոյ Աստված, Ղարաբաղի կողմեր ասաց, Աստված, չէ, Աստված չէր, որ Ստեփանակերտը, Ստեփանավանի, չգիտեմ որ գյուղից, հա, գյուղ մոռացա, Սեդա ջան, դու հիմա նայում ես, էս, այո, այդ ակտիվ սկիզբում մայրիկն է, որ ասում է, դրանց որ մենք հասնենք այդ տարիքի այդքան ակտիվ կլինենք, իրի տեսակից է, այո, կլինեք, բա ինչ, ասում է, տենց ակտիվ տատիկ։ Ու ասում է, ինչ ոգևորվածությամբ է խոսում իր հարսի, երեխայի, որ պետք է թոռնիկ ունենան եւ այլ եւ այլն, այո, դա այդպես է։ Հիմա մեր թոռնիկ էս պահի դրությամբ դերևս չի թողնում որ Կարինկան սա հագնի, հետո կկրի, շատ սիրում անա, նայ քիչ լավն է, երեխայից հետո արդեն ինքը սա կկրի, ինձ որ շատ դուր եկավ։ Բայց կարող եմ հավեսին գնամ, ինձ էլ ես էլ կհագնեի, երևի մի հատ էլ Հա, հենց նույնի ուղղակի մի չափ ուրիշ է։ Ինձ էս սիրում եմ որ լավ նեղ լինի։ Էսի քեզ լավ է, ինձ էսը սիրում որ քիչ կպնի, էլի։ Մտածում եմ որ կատերի հետ կապված է։ Էսը թող սեղմեն ու լավ որ։ Շատ սիրում յուկա, Աստված շնորհավոր անի։ Այսպես հաջորդ unboxing-ը ի՞նչն է։ Եկեք այս մեծը ցույց տամ պալատին հետո։ Սա մեր դրսի գործերի հետ կապված, որ ասեմ այգին, այգու համար ի՞նչն էր, բույսերն էր, հաջորդի, հələ մի հատ նայեք, էլի։ Սա մեր նոր տաղավարի, բիսեդկայի, ամեն տարի մեկ անգամ փոխում ենք, ժողովուրդ ջան, դա այդպես է։ Ինչ է, մի քանի հազար դրամ ընդամենը արժի, տարին մեկ անգամ պետք է փոխես, ոչ մի վատ բան չկա։ Հա ամբողջ տարի բարևի անձրևի տակ մնում է, հաջորդ գարնան կողմ ինքը արդեն թուլանում է, փրթվում է, նորն եմ գնում, նորն եմ գնում, հիմա կտեսնեք վարագույրներով են արաբական ոճի սիրուն մեր բիսեդկը, մի քանի բիսեդկա լինում, տաղավարներ, լավ, կհավաքեմ, կտեսնեք մեր չորերում հրաշագեղ, էսի դրա համար է, եկե մի հատ նայեք ինչ հրաշք է, այդ պրոցեսը կնկարեմ վլոգ, թե ինչպես եմ նորից սիրուն սալքում, սեղան աթոռներով նստել տեղով, չբացեմ, էլի սախտաներով մեկ չբացեմ սա։ Էսի պետք է առանձին unboxing նկարեի, մոնտաժ էի, ես իմիջ դնեի, կտրեի, վсё, պրծավ։ Քանի դուք ասում եք, սենց լավ է, երևի ես հաճախակի շատ շուտ-շուտ էսպիսի կտեղադրեմ, բոլորիդ հետաքրքիր է, բայց չեմ դավաճանի, այն մյուս տարբերակին, երաժշտություն, մոնտաժումներ, արդեն ունենք լավ կադրեր, տեսանյութեր, հեսա սիրուն վլոգ կտեղադրեմ, մոնտաժած երաժշտությունը, կտեսնեք ինչ հետաքրքիր լավ բան է սպասվում։ Ահա, այգուս համար։ Հաջորդը։ Հաջորդը, դե, էլ ինչպես կլինի, որ թիթիզ բաներ, սենց աչքս տենա, չպատվիրեմ, այսինքն բորդո գույնը, նայում եմ, ես գույների, նու, մուգ վարդագույնն է բորդոն, գույների բոլոր տեսականները հագուստի մեջ, դետալ, զարդեր, ինչ-որ բաներ, սիրում եմ, որ ունենամ։ Վերլուծեցի, որ այդ մուգ վարդագույն բորդոյից ունեմ մենակ պայուսակ, տրիկո կարելի ասել, գլխարկ, տենց բաներ, բայց զուտ վերևի հետ կապված, թեթև մայկաներ շատ եմ սիրում, երբ որ պահ կա, հոգնում ես ամեն օր շատ իդեալական հագուկապից, որովհետև նայած ուր ես գնում, քեզ պետք է արագ սպորտային, բայց սենց կրուտոյի ոճի շատ արագ հագնես, սիրուն մայկաներ, սենց գրած բան, ազատ ոճի, սենց երիտասարդական կերպար ստանալու համար, դե իհարկե այդպես էլ կանք, էլի։ Ու չունեի ես դրա մայկան։ Պատվիրեցի, այնքան էլ էժան գին ու բայց որակը ընտիր, տեսեք, ինչ սիրուն է։ Հետաքրքիր է, այնպես չափով որ կարա եւ Կարինկան հագնի եւ ես, նենց ինքը ձգվող է, ես սիրուն տենց, որ սենց լեն չընկնի վրա, մայքեն կը մարմինը սիրուն գրկի, ես սիրուն եմ տենց։ Իհարկե նայած, կա սենց ազատ ոճի մայք, էլի ուրիշ բան է։ Տեսեք ինչ սիրուն է շատ։ Որ սենց ջինսերով, բաներով արագ հագնես, բորդո գույնը չունի, էլի շատ սիրուն կհագնեմ, կնկարվեմ, սենց թիթիզ բաներ կանում, կտեսնեք։ Դե եթե ունենում ենք բորդո տարբերակը մայկա, իրա հետ, իրա հետ, ես վերջերս չգիտեմ այդ ինչ նոր տեղանք եմ բացահայտում լեզու եւ արվեստով իրա հետ, սրա հետ։ Պատվիրեցի բոլոր գույնի ակնոցները ունեի, այս գույնի ակնոցը չունեի։ Ինքը կրեատիվ ակնոց է, մի քիչ տարօրինակ, բայց սազեց ինձ։ Ես խոստովանում սազեց։ Պարզապես իրա ոճն է, տենց հենց սուր տնկված սայրերով, բայց դա ոճ է։ Սա իրոք սազեց, ես հավանեցի, ես կկրեմ ինքը։ Այսինքն, ստե ոչ մեծն է, ոչ փոքր է, ոչ էլ խնդիր կա, այլ իրա ոճն է, որ սենց սենց ինչ-որ բաներ, ես էլի ունեմ, տիգրովի ունեմ, ինչ ասես ունեմ, հիշեցի, որ բորդո չունեմ, ընդամենը մի քանի հարյուր դրամ։ Հա, հա չեմ թաքցնում, ես իրոք ճիշտ խոսամ, նայեմ, ատմենա ես անում, այդ ատմենայի գումարը հետ ա գցում, ես նվեր ա գալի։ Հիմա կասեմ, որ ես ճիշտ խոսացող եմ, ոնց ճիշտը չասեմ։ Ամեն այս անում, այս փոքր ապրանքները հետ է ուղարկում գումարը, սա գալիս է նվեր, ու շատ սազում է։ Այո։ Ասեք, սրա հետ միասին։ Սենց սիրուն կհագնվենք ու այսպեսի կիսուր մայրիկ, զոմքաչ հայրիկ վիճակ։ Այսպես բորդո ակնոցներ, բորդո իր մայկայի հետ։ Էլ ինչ ունենք այստեղ։ Այս վերջերս այս ընթացքը մենք բորդոյի հետ կապված ինչ որ բաներ չունենք, լրացրեցինք բորդոն։ Ինչ ունեինք, չունեինք, մենք չենք կարողանում գտնենք, պատվիրում ենք, գալիս է սխալ, կամ մուգ կարշնվի է դուրս գալի, կամ իհարկե կարմիր է դուրս գալի, բորդո շիլակը չենք կարողանում, գել-լակ շիլակ, ոնց ուզում եք ասեք, չենք կարողանում գտնենք, գտանք, մի հատ, եկել է փուջուր է, այսինքն որ մի հատ թափով քսան կպրծնի կարի։ Հա։ Վերջապես եկավ, հեսա մեկ փուջուր, բայց շատ փուջուր է, այսինքն ինչ ասամ մեր։ Քանի միլի է։ Ես սպասի ասեմ։ Ինչ է գրած։ Չգիտեմ, 7 միլի, հա։ Հա, նորմալ է, 7 միլի։ Բայց է, դրա համար եմ այս փոքր թիվը։ Հիմա կան որ սրանից մեծ ամանով ուզենք, ուզենք բաներ պատել, որ մեծ Կարող է մեծ լինի, 7 միլի, բայց մեծ թվում մեծ է, որովհետև ինքը հապակ է, այսինքն հաստ է իր պատերը։ Երևի, ահա, նայեք, ես էլ բորդո գույնն է, Ես սխալվել եմ։ Տեսեք, վերջապես, այո, իրոք բորդո գույնն է, չգիտեմ, ստերևում է, չի երևում։ Ահա, այս անգամ բորդոյի հավաքածու ենք անում։ Ամեն ինչը ստե ընդհանուր, մենակ այս կոշիկները չի լինի ընդհանուր, որովհետև էսի կարինկայի ոտին չի լինի, բայց մնացածը շիլակն է, մայքեն է, բայց ակնոցները քեզ է կսազի, դու կփորձես, իրա ոճն է տենց։ Հələ կնայես, կտեսնես, որ շիլակ, շիլակ, գելլակ, չգիտեմ ինչ լակ, հեսա կարինկան վերջի կսի ուսանողների դասերի, չգիտեմ ինչերի, ինչպես։ Ու կարինկան վրա ծիծաղում, ասում, ասի տատիական է։ Ասում է, գոհար տատի, որ պատվիրել էր վերջերս։ Նույնի նման է, բայց չէ, ժողովուրդ ջան, պահ կա, որ հաճելի է։ Հələ նայեք, ինձ դուր եկավ, ինքը այնքան էլ տատիական չի։ Ոչ այնա բոթաս է, ոչ այնա կոշիկ է, ոչ այնա ինչ է։ Ինչ որ մի հատ հանգիստ, էլի բորդո գույնի, ասում, չէ, բորդոյի հավաքածու ենք արել։ Ինձ դուր եկավ, հագած որ նայեք, այնքան հաճելի է, ինքը շատ մեծ կնիկական չի, էլի։ Հա ինչ անենք տատին, ինձ ինչ տատի, տատիական։ Գոհար տատին կլսի կնեղանա։ Բայց շատ սիրուն է, հիմա ես չհագնեմ, հագած որ նայեք, այնքան լավն է իմիջիայլոց։ Ինքը ջինսերի հետ, արագ, սենց մայկով, ջինսով, բանով, բայց ինձ շատ չկա, մեկ էլ տեսակ, ստե սենց կրիացի մի երկու բան կծրի, հայ ունեմ։ Սենց սիրուն դետալներ ունեմ, էլի կոշիկների վրայից անած երկաթով բանով, կդառնա ոճը կփոխի, կլինի կարինեական, կարինեական ոճը, որն է ավանգարդ կրիատիվ, սենց սուր ծակող կտրող գործիքներ պետք է անի իմ վրա։ Ինչ որ տես բաներ։ Էս է բորդո կոշիկները unboxing, շատ սիրուն, կհագնեմ, կտեսնեք։ Այն որ մեր չոլերով, մեր չոլ, մենք ապրում ենք Ղրչոլում, ժողովուրդ ջան, եկեք տեսեք ինչ չոլ ա ստեղ։ Ով որ չի տեսել, հրավիրում ենք, շուտով հետաքրքիր բան կկազմակերպենք։ Դե որ չոլ, չոլի համար պետք է սենց չոլային կոշիկներ հագնենք, չոլով վազելով էտա։ Այսպես, unboxing, էլ ինչ, էլ ինչ, էլ ինչ ունենք։ Հա, հաջորդը սվարկի ապարատն ա դուրսն է, սա ուշներդ կետա, իմ տղեն չի հասցնում, հասկանա ինչ ա կատարվում, բան չի հասցնում։ Սենց կամ չի ձենանում, սենց նայում ուղղակի, որ մարդ չգիտի ինչ ասի։ Կամ սենց մի կես վերան ժպտում ա, սենց, սենց, սենց ժպտում ա, սենց նայում ես ինչ ա անում, սվարկի ապարատ, մնաց ինչը, բալգարկա։ Հաջորդի պատվիրել եմ բալգարկա, դրել, որ գա մենք ունենանք։ Այն ծառ կտրելուց գործիքը անցած տարի էի պատվիրել։ Խարաբաղ եք սարքում, եթե չէ մի հատ էլ էլի դրել նորից։ Չէ, դրել չէ, ինչ է, սղոց էլեկտրական։ Կպատվիրեմ, որ տվեց ձեռս փրթել է, մինչև երակներս դուրս էլ եկել է։ Դրանից հետո ինչ ա եկել, դեռ չենք ստացել, դե առանձին unboxing կանենք։ Ուրեմն եկել ա ծառը։ Հիշում եք, ովքեր մեր վլոգները նայել են անցած տարի, փոքրիկ հապալասի ծառը, տեսեք ինչ խորհրդանշական էր, որ տվեցի Կարինկան տնկեց ու ասեցի Կարինկան ինքը իր ձեռքով տնկում ա, դեռևս նշանված են, հələ հարսանիքը չէր եղել, կհիշեք վլոգում կա, ու այդ ժամանակ ոնց որ օրհնեի, իմ խոսքերն ասեի, որ իրական դարձավ, ու իրական ա լինում, որ իր ձեռքով ինքը տնկում ա հապալասի ծառը, որ իր բալիկ ունենա, բալիկը մեծանա գա, իր մամայի տնկած ծառից ուտի։ Ու Աստված օրհնեց, որ այդպես եղավ, իմ այդ հապալասի ծառը կա աճում ա, պատվիրել եմ երկրորդը, միշտ իմ բակում մենք ծառ, ասենք, հիմնականում ծառերի առումով, քանի որ երկու կողմանի է մեր դիզայնը այգու, ինչ որ կա այն կողմը, պետք է լինի այս կողմը, մեջտեղում հատվածն ա, որ հեսա քարերով սիրուն հավաքելու ենք, հատակը շատ սիրուն գործ ա արվում։ Հուշում է, շինարարությունը հետո կնայեք ինչ ենք անում։ Ու ամեն ինչից երկու հատ պետք է լինի, հապալասի մեկը թողել է այս տարի։ Կարճ ասած, արդեն եկել է մեր պատվիրած հապալասը, այդ տարբերակը Viber-իսով է, դեռ Viber-ից, հա, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Viber-ից հետ մի քիչ հոլա չեմ մտնում, մինչև ընկերանանք երևի, էլի։ Հա։ Եկել ասես պուճուրիկ ծառ, այսպես պուճուրիկ տուփի մեջ դրած գալիս է։ Հիմա էդ էլ որ կստանամ, ցույց կտամ ձեզ, unboxing էլի կանենք։ Այնտեղ նաև վիտամիններ ա եկել, ինչ վիտամիններ, ինչ մասնախոսքը առանձին ես բուսաբուժությունից սկսել եմ շատ լուրջ էջը վարել, խոսել, ձեզ շատ լավ բաներ ասել, հետաքրքիր է։ Այդ մասին առանձին ինչի համար է գալիս, ինչ վիտամիններ ա գալիս, որն ա պետք, վիտամին Է-ն ա, D-ն ա, B, այնտեղ հանգստացնող, գարնան հետ կապված, դրա համար մեր ուսանող, ինչ էր անունը մոռացա, հա, Սեդան։ Մեր Սեդան ասում է սենց էներգիա, որ մենք մեծանանք ունենանք, այո, դուք ինձ լսեք կունենաք, որովհետև ինչա պետք անել գարնան դիմաց, այն միշտ ասել եմ, ինչ ենք անում, գեղեցիկ տեսքի առողջության էներգիայի համար, ինչ վիտամիններ, ինչա պետք անել, այո, կլինեք երիտասարդ, կտեսնեք ես ինչ եմ անում, իմ հետ միասին ուսումնասիրեք, հետևեք, տեսեք, կտեսնեք։ Հələ պասեք տեսնեմ էլի բան կա բերեմ ցույց տամ, թե այսքանը հերիք ա տեսանյութը, եթե հիմա հեսա նայեմ, եթե unboxing-ի բան կա բերեմ, եթե չէ, երևի կկրճատեմ 1 րոպե։ Գտա, էս էլ սվարկի ապարատը, պասեք ես էլ ցույց տամ ու վերջ։ Մի րոպե, այս աթոռը բերենք ստեղ։ Սվարկի ապարատ, դուք տեսել եք կինը, ասես բաներ պատվիրի, բա հետո հեսա սվարկ անելուց էլ ինձ կտնակ։ Ուրեմն այստեղ թղթեր, բան, բացատրություն, ես գիտեմ, հենց միացնելով տոկը տաս, հենց հերա դուրս նոր տոկը խփեց ինձ օրս մի քիչ լույսը միացնելուց։ Պատվիրել եմ սվարկի ապարատ։ Այստեղ իրա հələ մի րոպե ինստրումենտներով։ Ժողովուրդ ջան, սենց անենք։ Ուրա! Սենց unboxing տեսել եք, սվարկի ապարատը, իր այս չգիտեմ ինչերով, մեկ էլ մեջ ինչ կա, սրանից, այս սրանից, այսի որ դնենք սենց դեմքին, հանկարծ աչքերին կայծակ մայծակ չլինեն, սվարկը անենք, տնանք էլ ինչ կա մեջը։ Մեկ էլ կա, ինչ են ասում սրանք, այս սրանք, անունները մոռացա, в общем, այն որ դնում ենք սվարկի ապարատի վրա ու սենց տզզում ենք, տզ, տզ, սենց։ Ու լիքը լիքը բաներ, այսպես unboxing։ Ասենք տեսել եք սենց բաներ, էլի, ավելի շատ սենց բաներ ենք պատվիրում, ես միշտ իմ ապրանքների մեջ նման բաներ կա։ Ու հələ դեռ նոր բաներ ա գալու, լավ, եկեք գաղտնիքն ասենք մի քիչ, պատվիրել ենք գալիս ա։ Այգում լինելու են պուֆիկներ, տանձիկներ, չգիտեմ, սենց որ սենց լինիվի ստոլ, ստուլ, այդ մի ստոլ, ստոլը սեղանն ա, լինիվի ստուլ, այսինքն ալարկոտ աթոռներ, էլ են, որ սենց տանձիկների նման կա, սենց գցում ես գետին, թռնում ես, նստում ես վրեն։ Պատվիրել ենք հիմա ծառերի տակի համար, ես էդի պետք է ինքս կարեի, ես ինքս դա ձևել եմ, տվել եմ արտադրամասին, վերջերն ինքս եմ մոդելը հանել, այդ ինքս կար շատ ուժեղ դրանցից որպես մասնագետ ինքս եմ դա ձևարարություն արել, շատ հեշտ է, բայց ժամանակի առումով, մինչև կտորը ձեռք բերենք, մինչև բերեմ, մինչև կարենք, իրականում ավելի թանկ է գալիս, քան որ պատվիրել եմ, գալիս է պատրաստի, շատ էժան է գալիս, սիրուն իհարկի գույներով ծառերի տակի համար, այդ դրանցից ենք պատվիրել, կգա unboxing-ը կանենք, իր այդ միասին մյուս բիսեդկայի սիրուն մուգ բորդո, էլի, բորդո, էլի, վարդագույն ցանց վարագույրները, որ սենց արաբական ոճի լինի այդ մի բիսեդկան, սիրուն իր մեջ տարազներով, բարձերով, մի հատ հրաշք տեղ ենք սարքելու, պատվիրել ենք, հիմա դրանք են գալի, թողեք հաջորդիվ էդի կտենաք։ Ահա, unboxing, այսպես արագ unboxing տարբերակով, վլոգ, առանց մոնտաժման, ինչպես որ ասում եք, սենց լավ ա, լավ ա, լավ ա, ինձ համար ավելի լավ ա, հեսա արագ կգցեմ գնայք ժողովուրդ ջան։ Դե ինչ, լավ էր, լավ ա ստացվում, դե որ հա, ուրեմն այս ֆորմատը կպահենք, բայց էլ եմ ասում, իմ սիրելի հոգեհարազատ ֆորմատին չենք թողնի, քանի որ այնտեղ այնքան սիրուն նոր ընթացք ունենք նկարահանելու, տեղադրելու, արդեն նախապատրաստությունները երեխայի հետ կապված, ինչեր ենք կարելու, դիզայն, սենյակ, լիքը շատ կարևոր կտորները ոնց ենք բերում, ինչեր ենք կարում, լավ, չասեմ։ Պատկերացնում եք, կինոն ավելի սիրուն դեռևս շարունակվելու է ու դիմաց ինչքան լավ առիթներ ունենք դեռևս, շատ-շատ հետաքրքիր բաներ կտեսնեք։ Առայժմ այսքանը, դե ինչ, կհանդիպենք հաջորդ տեսանյութ վլոգին, սենց կամ նենց, ոնց էլ որ կլինի։ Հաջողություն։